Հստակ հիշում եմ, քանի ոտքեր ինձ հարվածում, ոտերով սկսել են քացով խփել, կողտալ, կարելի ասած ձեռներով, նաև ամրացված այդ ձեռնոցները, որ կան, դրանցով սկսել են հարվածներ անել։ Արման Սարգսյանի մարմնի վրա, գլխին, ճակատին վնասվածքների հետքեր են, որոնք տղան ստացել է 3 արտգործնախարարության շենքի մոտ Տավուշը հանուն հայրենիքի շարժման բողոքի ակցիայի մասնակիցների ու ոստիկանների բախման ժամանակ։ Գլուխը այս հատվածում բացված է եղել, մեկ հանգույց ենք դրել, փակել։ Արմանը ակցիայի մասնակիցների առաջին շարքում է կանգնած եղել, աստիճանների վրա, վահաններով զինված ոստիկանների դիմաց։ Երբ հասկացել է, որ իրավիճակը թեժանում է, փորձել է իջնել։ Սակայն Արմանի խոսքով, ոստիկաններից մեկն իրեն հրել է ոստիկանական պատից ներս, որտեղ սկսել են անմարդկային հարվածները գլխին, որովայնին, ոտքերին։ Սև բերետավորներն էին ամենայն հավանականությամբ, ինձ ձեռքերով սկսեցին վզից բռնել, իջեցրեցին, գցեցին գետնին։ Ոտքերով դեմքին այնպես են հարվածել, որ կոշիկի հետքը դաջվել է ճակատին։ Սև բերետավորների սմբակի հետքն է, չգիտեմ, ես այդ պահին չեմ նկատել, ինչ հարված է եղել, որ հետքը մնացել է։ Պատմում է, որ ինչ-որ պահի հարվածները դադարել են, փորձել է ոտքի կանգնել, սակայն 4 սև բերետավոր ձեռքերից բռնած քարշ տալով տղային տարել են դեպի ոստիկանական մեքենան։ Այդ ընթացքում հարվածները շարունակվել են, 4 հոգի մոտ պահել են ինձ հետևից, մի հոգի անդադար հարվածում էր թե ափով, թե այդ ամրացված բռունցքով, հարվածում էր գլխից, դեմքից, շատ գեր ձևով, շատ ցավալի ձևով։ Այդ ընթացքում 2 կամ մի հոգի քացով հարվածներ են հասցնում ինձ հետևի հատվածից։ Փորձում է իրանց հետ խոսել, որ ես ոչ մի բան չեմ կիրառում, համաձայն եմ հանգիստ քայլել, միջև բազկները, ինչին իրենք բավականին կոշտ էին պատասխանում, ոչ ոստիկանին վայել բարերով, ամբողջ ուժով բերեցին, հրեցին, դե մեջ կսեցին բազիկը, ներսում արդեն մի քանի հոգի կային, որոնց դեմքը ուղղակի ամբողջությամբ առնաշահող էր։ Բռնության են ենթարկվել։ Ոստիկանական բազիկում իրենից բացի եղել են Դանիել Սարգսյան Գևորգյանը, բժիշկ Նիկոլայ Գրիգորյանը ու էլի 2 մարդ, որոնք մարմնական տարբեր վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոցներ։ Արմանը վստահեցնում է, ինքը արտգործնախարարության շենք մտնելու մտադրություն չի ունեցել, սրբազան շարժման ոչ մի մասնակից չի փորձել գրավել շենքը ու բռնություն չի կիրառել ոստիկանների նկատմամբ։ Կարծում է, ոստիկանների ծեծ ու ջարդը հատուկ կազմակերպել են ոստիկաններն ու շարժման շարքերում ներդրված սադրիչները։ Իրանց ներսից մարդիկ են գալիս, ովքեր փորձում են մարդկանց գցել շթերի մեջ։ Քնչական կոմիտեն էր գիշերը հաղորդագրություն տարածել, թե արտգործնախարարության մոտ ակցիա իրականացնող քաղաքացիները իբր բռնություն են գործադրել ոստիկանների նկատմամբ։ Իրավապահների ուղղությամբ նետվել են քարեր, ջրով լցված տարաներ, ծխարցակող ճայթուկներ եւ այլ առարկաներ։ Հնչել են արտաքին գործերի նախարարության շենքը գրավելու կոչեր, 28 մարդ է ձերբակալվել։ Քրեական վարույթ է նախաձեռնվել 327-րդ հոդվածով, համաձայն որի ձերբակալվածները հասարակական անվտանգությանը սպառնացող զանգվածային անկարգություններին են մասնակցել, որը զուգորդվել է բռնություն գործադրելով, հրկի զումով, գույք ոչնչացնելով կամ վնասելով։ Պատժվում է ազատազրկմամբ 4-ից 8 տարի ժամկետով։ Բայց քնչական կոմիտեի պարզաբանումը եւ այն կասկածը, որը առաջադրվել է այսօր բոլոր 28 անձանց, ընդ որում կասկածը բոլորի մասով նույնն է, նույնական է, կոպի-փաստ եղանակով է արված, մեկը մյուսին չի համապատասխանում, որովհետեւ ըստ քնչական կոմիտեի պարզաբանման ցանկացել են մուտք գործել շենք, ըստ ձերբակալմամբ արձանագրություններով եւ որոշմամբ նշված կասկածի անձինք կատարել են արտգործնախարարությունը գրավելու կոչեր։ Փաստաբան Վահան Հովանիսյանի խոսքով բոլոր 28 ձերբակալվածները, այդ թվում այն 2-ը, որոնց պաշտպանությունը ինքն է իրականացնում, չեն ընդունում իրենց առաջադրված մեղադրանքը։ Սրբազան շարժման գաղափարախոսության մեջ նման երևույթներ չեն ընդգրկում, այսինքն շարժումը դա հաշտության ամերաշխության շարժում է։ Հետևաբար այն ինչ որ կասկածով առաջադրվել է անձանց, ընդհանրապես համատեղեցի չէ շարժման գաղափարախոսության հետ։ Փաստաբանը վստահ է, տեսանյութերով կապացուցվի, որ ձերբակալվածներին վերագրված մեղադրանքը կեղծ է, բոլորն էլ պնդում են, որ սադրանք է տեղի ունեցել։ Ոստիկանությունը փորձում է այդ պահին գնահատել իր և ցուցարարների ուժերի հավասարակշռությունը, բալանսը, ով է ավելի շատ,
եւ փորձում է ընտրել նպաստավոր պահը եւ հիմնականում տեղի են ունենում սադրանքներ հենց ոստիկանության կողմից։ Ձերբակալվածներից Աշոտ Հարությունյանի ինքնազգացողությունը, գիշերը վատացել է, նա հացադուլ և ջրադուլ էր հայտարարել։ Նրան ձերբակալվածների պահման վայրից տեղափոխել են Շենգավիթ բժշկական կենտրոն, բժիշկները նախաինֆարկտային վիճակ են նկատում։ Հարությունյանը սրբազանի հորդորով դադարեցրել է հացադուլն ու ջրադուլը։ Թերեզա Կադայվչյան, Արաքել Օհանյան, Հայլուշ։